մենք վերադարձնելու ենք սահմանադրական կարգը, սահմանադրական կարգ վերականգնել, ապահովել հայ առաքելական եկեղեցու եւ պետության անջատության մասին սահմանադրությամբ ամրագրված նորմերը։ Հոգևոր Հայաստանի մի մասը, մի բաղադրիչը Սփյուռքն էր, ուրեմն Սփյուռք, մեր բացառիկ մրցակցային առավելությունը, մեր պետականությունը եւ Սփյուռքը կապված են մեկ զարկերակով, որը մեր հավաքական ուժի աղբյուրն է։ Առանց Սփյուռքը Հայաստանը մեկ թևով արծիվի է նման։ Իսկ Հայաստանը Սփյուռքի հետ ուրիշ ուժ է, ուրիշ հզորություն, եւ մենք պարտավոր ենք վերականգնել այդ կոտրած թևը, որ այս իշխանությունների քաղաքականության արդյունքում անջրպետման, օտարացման եւ հուսահատության իրականության մեջ է հայտնվել, որը ըստ էության թուլացնում է Հայաստանի պետականության դիրքերը, եւ մենք դատապարտում ենք այդ քաղաքականությունը։ Ինչ ունենք? Սփյուռքի նախարարության լուծարում, եւ սա թիրախային անմիտ հենց այնպես գործողություն չէր, եւ սև ցուցակներ, երբ որ մեր հայրենակիցները սեփական հայրենիք մտնելու, ուրեմն, իրավունքից ուղղակի զրկվում են։ Հայաստանը պետք է դառնա անվտանգ տուն բոլոր հայերի համար, եւ սա հնարավոր է։ Մենք միասին վերականգնելու ենք մեր մեկությունը, ծափերը լսում է տեղին էին, մեր միասնությունը առաջնորդվելով մեկ ազգ, մեկ ճակատագիր, մեկ պատասխանատվություն սկզբունքով։ Այո։